çarpışı keseler uzun zerk çarpışı. Bancu! Dava helak, tapu, alak! Nari! Nari esto! Nari! Ara, etki asir vahara vor. Տենց ուզեցի։ Ոնց թե տենց ուզեցի։ Ընկեր ջան, ստեղը տենց ուզել չկա։ Այսպես է, աբջան, ամեն անգամ դու գա Իրանը քսե ու գերտը։ Բայց որ տարել են արդեն կրինի հետ բերել։ Հեսա մենք սենց տենց մտնելու ենք ձեր Վաշտի տղելքին տենանք, ալցե չի։ Կալևոլը ալաչի օլն ախպելս, ալաչի տպավորությունը, ալաչի ստալախը։